փոփոխություններին սպասում ֆինանսական հաշվետվությունների միջազգային ստանդարտներում։ BDO-ի Արմենիա անկերության աուդիտի ծառայության ղեկավար Հրաչի Հովանիսյանը պարզաբանում է սպասվելիք փոփոխությունները, հատկապես կենտրոնական բանկի կողմից կառավարվող ֆինանսական ընկերությունների համար։ Հայաստանի Հանրապետությունում գործում են ֆինանսական հաշվետվությունների միջազգային ստանդարտները։ Ասացեք, խնդրեմ, թե ինչ փոփոխություններ կարող ենք ակնկալել, որոնք արդեն ուժի մեջ կմտնեն 2018 թվականի հունվարի 1-ից։ Մենք ունենանք երկու նոր ստանդարտ ուժի մեջ մտնող ՖՀՄՍ-9 երկար սպասված ֆինանսական գործիքների հաշվառմանը վերաբերող ստանդարտը, որը որ կփոխարինի ՀՀՄՍ-ի հաշվապահական հաշվառման միջազգային ստանդարտ 39-ին, որը որ նախկինում ծածկում էր նույն ֆինանսական գործիքների հաշվառումը։ Երկրորդ ստանդարտը ուժի մեջ մտնող հասույթին վերաբերող ՖՀՄՍ 15-ն է։ Այս ստանդարտը ուժի մեջ պետք է մտներ 17-ի հունվարի 1-ից, բայց հետո դրա ուժի մեջ մտնելու ամսաթիվը հետաձգվեց մինչև 18-ի հունվարի 1-ը։ Այս ստանդարտը կփոխարինի հաշվապահական հաշվառման միջազգային ստանդարտ 18-ին և 11-ին։ 18-ը վերաբերում էր հասույթին, 11-ը շինարարական պայմանագրերի մասով հաշվառմանը։ Բացի սրանից, ուրեմն ուժի մեջ կմտնի հաշվապահական հաշվառման միջազգային ստանդարտների պարզաբանում թիվ 22-ը վերաբերող արտարժութային գործակների միջոցով ձեռք բերվող ակտիվների հաշվառմանը, և 4 ստանդարտների մեջ տեղի կունենան, այսպես ասած, բարեփոխման, բարելավման փոփոխություններ, դրանք են ՖՀՄՍ-1-ը, ՖՀՄՍ-ը առաջին անգամ կիրառմանը վերաբերող, ՖՀՄՍ-2-ը բաժնետոմսերի հիման վրա վճարումներին վերաբերող, ՖՀՄՍ-28-ը համատեղ ձեռնարկություններում ներդրումների հաշվառմանը վերաբերող, և ՀՄՍ-40-ը, որը որ վերաբերում է ներդրումային գույքի հաշվառմանը։ Խնդրեմ մի փոքր ավելի մանրամասնեք այն գլխավոր փոփոխությունները, որոնք պետք է իմանան տեսվարողները։ Կարևոր փոփոխությունները, որոնք որ տեսվարողները պետք է հաշվի առնեն, կվերաբերեն ՖՀՄՍ-9-ին, ֆինանսական գործիքների մասով հաշվառմանը, և այս առումով արդեն մասնավորապես ֆինանսական հաստատություններում արդեն կան, այսպես ասած, դրա մասին մտորումները, և առաջին անգամ կիրառման հետ կապված խնդիրների անդրադարձը, նաև մեզ են հաճախորդները դիմում, որ պես իրենց օգնենք անցումը կատարելու համար։ Ֆինանսական գործիքների հաշվառման մասով կարելի ասել 3 հիմնական փոփոխություն է ներմուծում հաշվառման մեջ։ Մեկը վերաբերելու է ֆինանսական գործիքների դասակարգմանը, այստեղ անցում է կատարվում ֆինանսական գործիքի բնույթից կախված դասակարգմանը դեպի բիզնես մոդելից կախված դասակարգմանը, ֆինանսական ակտիվների արժե զրկման վերաբերյալ, ուրեմն կատարվող աշխատանքներն են, և այդ արժեզրկման համար հաշվարկները, և երրորդ փոփոխությունը դա հեջավորման, ուրեմն հաշվառմանը վերաբերող փոփոխությունն է, որը որ ՖՀՄՍ-ում ներառվում է, և այստեղ գլխավորապես ՀՀՄՍ-39-ում հեջավորման պահանջների, ավելի կանոնների վրա հիմնված պահանջներից անցում է կատարվում ավելի սկզբունքների վրա հիմնված պահանջների, և ավելի շատ գործիքներ կարող են դասակարգվել որպես հեջավորման գործիքներ։ Տնտեսվարողներն այստեղ մեծ հաշվով կշահեն, թե կտուժեն։ Ինչ վերաբերում է ֆինանսական գործիքների մասով ներմուծմանը, իհարկե կլինեն որոշակի դժվարություններ կամ լրացուցիչ, ասենք, աշխատանքի կարիք ներմուծման ժամանակ և հետագա կիրառման, բայց կարծում եմ երկարաժամկետ առումով
եւ տնտեսվարողները եւ մասնավորապես ֆինանսական հաշվետվությունների օգտագործողները կշահեն, որտեղ պետք է նաեւ նշենք, որ հաշապական ֆինանսական հաշվետվությունի միջազգային ստանդարտների նպատակը ոչ թե տնտեսվարողներին պաշտպանելն է, տնտեսվարողների այսպես ասած շահերից հանդես գալն է, այլ ֆինանսական հաշվետվությունների օգտագործողներին պաշտպանելն է հարցը։ Եվ այստեղ գլխավոր շահառուները ֆինանսական հաշվետվությունների օգտագործողներն են։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։